իր հանդեպ ցուցաբերվող ուշադրությունից եւ տեսախցիկի ներկայությունից փոքրինչ լարված զինվորը մեր բոլորի եւ Արցախի հերոս Էդգար Մարկոսյանն է։ Փոցել եմ 10 տանկ, եղել են շարասյուններ, որ կանգնեցրել եմ, օրինակ, չգիտեմ, հակառակորդի կողմից 6-7 տանկով գալիս էին։ Առաջի տանկը դիմացինի ես կանգնացնում էի, հրետանին արդեն խոցում էր մնացած միանգամից շարքի ցանում էր։ Մարտադաշտում ստացված վնասվածքից ապակին ող Էդգարը նկատում է, երբեք չի մոռանատկապես առաջին կրակն ու առաջին խոսման բերկրանքը։ Չգիտես ինչ ձայնագալու, ինչ տպավորություն ալինելու, որ ձկանը քաշեցի, ասում հատ զոցակալի ու ուժեղ տրակես, ես դրանից սենց մի տավոր ես լնում, հասցրեցի ինքը խոցես տագին, տանգի մի անգամին սենց տրակեց, այդ Վաշնյան ասում, Վաշնյան սենց ագին 200 մետր երևի շպրտը չէի սպասում են, լսեն շատ տպավորիչ էր, ու այդ առաջ խոցումից հասկացա, որ լինելու է, հաղթելու ենք։ Հակատանկային հաշվարկի իրամանատարը առանձնակի ընդգծում է, ամեն մի տանկի խոցման հետևում խմբային աշխատանք է, ոչինչ չէր ստացվի, եթե իր կողքին չլինեին իր բանակային, այժմ նաև մարտական ընկերները։ Ես հաշվարկով եմ միշտ գործել, այդ 10 տանկը, որ խոցել եմ, ես մենակ չեմ եղել, իմ թիմով եմ եղել, իմ հաշվարկի համար իմ մարտական ընկերները Հունանյան Համլետը ու Ռուսիկյան Ձիման, իրանք են եղել ու իմ սպանավակ լեյտենանտ Սիրազնիկ Կարապետյանը, ես չեմ կարա էլի սենց ոչ մի տեղ իրան չշե, որտեվ մենք միշտ թիմով ենք աշխատում։ Խոսելով առաջնագծում մարտնջող ընկերների եւ սպաների մասին, Էդգարը հիացմունքով է խոսում նրանց մարտական ոգու եւ պատրաստականության, դրանից փոխանցվող անսպառ հպարտության եւ հիացմունքի զգացողության մասին։ Որտեղ բոլորն էլ տիրապետում են իրանց թե զենքին, թե գիտելիքներին ու այդ մենակ այդ քեզ ամեն ինչ տալիս է, որ դու տեղն եկած տեղը հաստատ քո խնդիրը գիտես ու 100% համոզված ես, որ կատարելու ես, ու ուզում եմ մեր ժողովրդին էլ ասեմ, որ հանգիստ լինեն, որտեղ մենք սահմանում ենք ու պահում ենք թեկուս կյանքի գնով, որ չեք թողելու, իրանք մի սանտիմետր առաջ կան, եթե որ գնալու ենք առաջ, ուղղակի ժամանակի հարց է, մի քիչ թող սպասեն։ Շարունակելով խոսել ծառայակիցների մասին, Արցախի երիտասարդ հերոսը անկեղծանում է. «Մեր զինվորները անպարտ են եւ անզիջում, որովհետեւ ի տարբերություն թշնամու լավ գիտեն, թե ում եւ ինչի համար են կանգնած սահմանին»։ Իսկ եթե մի բանի մեջ դու ունես նպատակ, դու այդ նպատակին ձգտելու մաքսիմում անում ես։ Հիմա օրինակ թուրքը չգիտի, որ նա իր նպատակը, ինքը սենց առանց անի մաս, սենց չգիտեմ ինչ որտեղ վախենալով վրա է տալիս, էլի իհարկե քանակական բնականը շատ է, որտեվ մենք հիմա երկրի դեմ ենք պատերազմում ու այսքան մենք որ սենց անում ենք, վիզ ենք դնում ու անելու ենք, առաջ են գնալու, իրանք արդեն հասկանում են, որ չունեն այդ հնարավորությունը, նպատակ չկա, հաստատ չեն հասնելու ոչ մի բանը։ Մի քանի անգամ անօթաչու տրճող սարքերի արվածներից հրաշքող պրկված զինվորը խոստովանում է, մտովի մարտադաշտում է, ձեռքից բաց չի թողնում հեռախոսը, անընդ մեջ փորփրում է սոցցանցերն ու հետևում առաջնագծից ստացվող լուրերին։ Ոչխումիցս այնտեղ ատղեկի հետ զանգում եմ, որտեղ կարող եմ կապնվեմ, վիճակն եմ հարցնում, ոնց է, ինչ է, մաքսիմում փորձում եմ իրանց կողքնել, մինչև ապաքինվեմ, գնամ հասնեմ իրանց։ Էդգարը խոստովանում է, ամեն օր բժիշկներին խնդրում է արագացնել ապակինման գործընթացը, քանի որ երբեք իրեն չի ների, եթե մոտալու հաղթանակի օրը չլինի զինակից ընկերների կողքին։ Որ սկսել ենք, պիտի մինչև վերջ տանենք, մինչև վերջ հաղթենք։ Ներսես Իվանյան, Աշակ Խաչատուրյան, Զինուշ։